Շամոյի ոչ աղբոր տղա ա, մեկ էլ ա, մյուս ա։ Մենք կբերենք արդյունաբերությունը կզարգացնենք, գործարաններ կսարքենք։ Մեկը չկա ասի, արա, այ կազյոլներ, այ չընթերլոներ, ում գործարաններ, ում արդյունաբերություն։ Այդ գործարանները, որ պետք է սարքեք, ումն ա լինել, ազգին, հա։ Մեր հողի վրա գալիս եք, գործարան սարքում եք, որպես ռաբ, որպես ստրուկ մեր ազգի ներկայացուցիչներին աշխատացնեք, աշխատատեղ եք բացում։ 1000-ից ավել գործարաններ ունեինք։ Հիմա էլ կա, բայց ում ձեռքին է։ Այդ տնտեսություն կոչվածը, որ պետք է իբր թե զարգացնեն, ում ձեռքին է, հա։ Ումն է այդ տնտեսություն կոչվածը, այդ գործարանները, ֆինանսական կարողությունները ում ձեռքին է։ Ձեր ձեռքին են։ Ձեզ ո՞վ ա տվել։ Ինչ իրավունքով ա տվել։ Ազգի պետության սեփականությունը ձեզ տվել են, որ դուք ինչ անեք։ Ազգին թալանեք, պետությունը թալանեք։ Այս պոռնիկներն է բերում, ներկայացնում են ձեզ, որ վրոդի տեսեք։ Մենք բարեդրացիական վերաբերմունք ենք ցուցաբերում ձեզ։ Երեք հատ երեխայից ավել ծնվի, մենք այսքան, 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 այսքան։ Սա կապիկություն է, որ ծնվի, բայց ոնց ծնվի։ Մարդը մի հատ երեխա չի կարող պահի ընտանիքը։ Պետք է աշխատանք ունենա, այդ բոլոր գանձերը, հարստությունները մեր ազգինն ա, այս պիդռները եկել են, նստել են ձեր վզին, լափում են ձեզ, որ ստրկացնում են, մենք կգանք սենց կանենք, մենք կգանք, ուր գաք, արա, երբ ստեղ չեք եղել, արա։ Այսքան տաշիր մաշիր, որ սարքել եք, որ այսքան սիթի միթի սարքել եք, ում խանութներն են, արա։ Այդ փողերը, որ աշխատում եք, մեր ազգն ա աշխատում, մեր բնակչությունն ա աշխատում։ Չաթլախներ, Չինաստաններից մի կապեկով, 10 կապեկով ապրանք առնում եք, բերում եք ստեղ մեկին 100 ծախում եք։ Որ սարքում եք, որ անում եք, ո՞վ ա աշխատում։ Մեր ազգն ա աշխատում, մեր ազգը բնակչությունն ա աշխատում։ Եկամուտը դնում եք ձեր ջեբը։ Էս ինչ կապիկություն եք անում, այ չաթլախներ։ Ինչի որևիցե մեկը չի ասում։ Այն բոլոր ազգային հարստությունները, գործարանները, կոնյակի գործարանը, անդը գինու գործարանը, արդյունաբերություն կոչված եւ այլն, եւ այլն, վերադարձվելու է ազգային համակարգ։ Հանքերը մոտ 40 հատ ոսկու մենակ հանք ունեն։ Այդ եկամուտները ո՞ւր ա գնում։ Տարեկան 200 տոննա ոսկի ա դուրս գալի։ Ո՞ւր ա գնում։ Ում ջեբն ա գնում։ Էն վզգոյի աղբերների ջեբն ա այթում, դոդիկների ջեբն ա այթում, պատգամավորների ջեբն ա այթում, Փաշօղլու ագարկա կնգա ջեբն ա այթում, ոռն ա այթում։ Դուք ինչ, причём тут։ Հասարակ ազգաբնակչությունը ինչ ա շահում ստեղ։ Հա։ Հասարակ ազգաբնակչությունը ինչ է ստանում։ Ոչ մի բան։ Իրա քրտինքով 8 ժամվա փոխարեն 12-14 ժամ ա աշխատում, բայց դրա փոխարեն կոպեկներ ա առնում։ Կոպեկներ։ Ու սրանց էլ վրոդի բռնել են, վրոդի նստացրել են։ Հա։ Խի եք այդքան միամիտ։ Բնակչություն։ Էս լրատվական պուտանկեքը խի չեն գալիս ինձանից բան վերցնեն, ինտերվյու վերցնեն։ Հարց ու պատասխանի միջոցով բացահայտեն, ես սխալ ելնեմ, ես սխալ մեկնաբանություն ներկայացնեմ, ինձ քարկոծեն, իմ վրա լցվեն համակարգ կոչվածներ, այդ պիդռները։ Բա խի չեք, խի չեք բան անում, դուք խի չեք շահագրգռված, որ այս ամբողջությամբ բացահայտվի, ներկայացվի, որ ցանկացած գիտակից մարդ, ցանկացած գիտակից մարդ համադրելու բան ունենա, էլի մեկը մյուսին համեմատելու բան ունենա, ասենց ասեմ։ Ասի, էս մարդն ա սուտ ասում, թե չէ, էս մարդն ա սուտ ասում։ Բա էս մարդը էս հարցը տվեց, ինչի էս հարցի պատասխանը չստացա։ Հա։ Դա դες չի հետաքրքրում։ Սյամոն էսքան փող ունի, սան, Սյամոն էս արե, չէ, գիտեք ինչ կա, Սյամոն էսքան։ Արա, ոչ, մեզ ոչ մեկի էն կոպեկը մեզ պետք չի։ Եթե մեր ազգը աշխատանք ունենա, իր սեփականությունը տնօրինի, բնականաբար ու խեռինապետ դոդիկները, Սյամոները, Լֆոները, Ռաուֆները, Խերժոները, Փաշօղլիները, թե մնացած գանդոնները, հա՞։ Ինչ կարծիք եք, որ դուք ունենաք համապատասխան բոլոր միջոցները, ձեր խեռին պէտք են դրանք, հա՞։ Է դուք տուն էլ կառնեք, գործ էլ կունենաք, ամեն ինչ էլ կանեք։ Այդ ինչի՞ց է գալիս։ Գալիս է նրանից, որ ձեզ միտումնավոր նպատակային ծրագրված դնում են այն սոցիալական պայմանների մեջ, ձեզնից խլում են ձեր սեփականությունը, ջուրը, էներգո համակարգը, տրանսպորտ, կապ, էներգի։ Ու իրանք թելադրում են ձեզ ինչ անել, ոնց անել։ Այսօրվա բանկերը բոլոր մասնավոր բանկեր են։ Այն ինշուրանսները, в общем, ապա, մապա, ֆլան, ֆստրան, դրանք բոլորը մասնավոր են։ Պետություն կոչվածը իրավունք չունի պարտադրի ձեզ, որ դուք գնաք через какой-нибудь գանդոնի բանկ, ըլնի Գրզոյի բանկը, ըլնի Խերժոյի բանկը, ըլնի Ռաուֆի բանկը, թե մի հատ ուրիշ գանդոնի բանկը, դուք գնաք մտնեք դրա բանկ, միջոցներ ներդնեք, որ ինքն էլ ձեզնից տոկոս քաղի։ Կամ եթե դուք սոցիալապես ապահով լինեք, ձեր խեռին պետք է դուք մտնեք բանկից տոկոսով փող վերցնեք, հա։ Հարց եմ տալիս։ Ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ տեսեք, այս գործարանները ստեղծվում են, իրանց գործարանները, ձերը չէ, պետականը չէ, որովհետև պետություն չկա, որ ձեր նկատմամբ վերահսկողություն սահմանեն, որ դուք կախյալ լինեք։ Ա հիմա է, որ այդ Սյամո, մամո, մեկ էլ ֆլան ֆստան, մեկ էլ ասում է ես առնեմ, մեկ էլ ջուրը, մեկ էլ, в общем, այնտեղ այլ գործարաններ, այլ տնտեսության, տնտեսական համակարգեր, որտեղ դուք հասարակ բնակչություն, ազգը աշխատում է, կախյալ են նրանից, որովհետև փողը ինքն է տալիս, ինքն է վերահսկում նրանց գործունեությունը։ Մի հատ որևիցե ձևով մի հատ դիմադրեք, կասի թողի դուրս եք, դուք էլ ձեր հացից եք կդրում, դրա համար էլ կախյալ եք նրանից, ճիշտ է։ Դրա համար նրանք ամեն կերպ շահագրգռված են, այս ղախպեկը, որ այդ բոլոր պետական համակարգերը անցնեն իրենց սեփականության վերահսկողության ոլորտ ու ձեզ թելադրեն դուք ինչ անեք, ոնց աշխատեք, ինչքան աշխատեք, ինչքան փող ստանաք։ Այդ մեկը մյուսի հետ կապակցված է։ Ու դրա հիմնավոր, մեղավոր գանդոններն ովքեր են։ Մեղավորները բոլոր այս գանդոններն են, չորս պիդռները, Քոռը, Խերժոն, Ռաուֆը, Փաշօղլին ու իրանց բոլոր համակարգ կոչվածներով, ազգային ախոռի դեպուտանկեքով, կուսակցություններով եւ համակարգ կոչվածներով, որոնք իրականում գործակալական ցանցեր են։ Սա է իրականությունը։